Գիտեք, այս երկու օրա ասում են, ինչ որ մեկին գալիս են, բռնում են, ասում են, քո տղեն խի չզոհվեց պատերազմում։ Կներես, լավ էլ տղեկին հանգիստ թողենք։ Բա դու խի չես զոհվել։ Դու, կոնկրետ դու, ով որ դա ասում է, ինչի անձամբ դու չես զոհվել։ Եթե խոսքը գնում է երկրի ղեկավարի մասին, Ալիևը գնացել էր առաջի դիրք, նստել էր խրամատում։ Իսկ դու ուր էիր։ Այդ որ զոհվածի ծնողին եք հարգանքով վերաբերվել, դա ի՞նչ է նշանակում, որ ապագա պատերազմի մեջ մարդիկ չեն ուզելու, որ իրենց երեխեքը գնան երկիր պաշտպանեն, որտեղ տեսնում են վերաբերմունքը այն կանանց մասին, այն երկու կնիկ, որ իրար հետ կռվում են, այն օրը էդ էի տենում։ Մեր երկրի վարչապետը մի հատ կնոջ հետ իրար հետ կռվում էին։ Հետո այդ կնկան աշխատանքից հեռացնում են։ Իմ մոտ տպավորություն էր, երկու կնիկ իրար գզում են։ Կներեք, սրբություն չունեն։ Դու գնա քո պապուն հիշի։ Ասել եմ, խնձորը ծառից հեռու չին գնում։ Գնացեք հիշեք ձեր անցյալներին։ Ով են եղել։ Դուք ուր եք ծառայել։ Մեկը գնացել է կես տարի ծառայել է բանակում, դանակով հանե խփել է։ Մենք բոլորս գիտեինք 90-ական թվականներին ինչի հաշվին էին ընկնում պագրան վայսկա ծառայելու ռուսական։ Կներեք, գիտեինք։ Հələ վերջում էլ դանակով խփի սպային, այսօր էլ խոսախիչի քո տղեն զոհ է։ Խաղաղությունը, որի մասին մենք խոսում ենք, պետք է կերտվի խելքով, պետք է կերտվի թասիբով։ Կզած մարդը չի կարա մեր համար կնքի մի խաղաղություն, որ հետո չլինի պատերազմ։ Չի կարա։ Կզածը կզած է եւ կզած էլ մնալու է։ Երբևիցե գլուխ չի կարալու բարձրացնել։ Կզած անձնավորությունը չի կարող բերի նրան, որ Հայաստանը ծաղկի։ Չի լինում ծաղիկը կզած, եթե ծաղիկը կզած է, դեն են շպրտում։ Մենք պետք է շպրտենք սրանց։ Խաղաղությունը պետք է լինի հավասարը հավասարի հետ, հակառակ դեպքում դա խաղաղություն չի։ Հակառակ դեպքում միևնույն է, դա բերելու է պատերազմի։ Խաղաղությունը պետք է լինի այնպես, որ մեր արցախցիները եւ մեր ժողովուրդը կարողանա գնա իրենց շիրիմներին Արցախ։ Խաղաղությունը պետք է լինի այնպիսին, որ մեր արցախցիները վերադառնան Արցախ։ Խաղաղությունը պետք է լինի այնպիսին, որ մենք կարողանանք զարգանանք, մեր ճանապարհները պետք է բաց լինի եւ մեզ ոչ մեկ չպետք է ոչ մի բան թելադրի։ Դու կարողանաս քո դիրքը պաշտպանես, քո քաղաքացուն պաշտպանես, կլինի Բաքվում, Անկարայում, Մոսկվայում, Վաշինգտոնում, կապ չունի։ Խաղաղությունը պետք է լինի այնպես, որ երկրի ղեկավարը չդուս գա ասի կալանավորեմ, կնստեցնեմ, այդ տղա, քո գործը դատախազի գործ չի։ Դու դատախազ չես։ Դու ասա ինչ ես արել։ Քո ոլորտի, սա որը նստեցնեմ, բռնեմ, տանեմ, տեսանեմ, ասֆալտին պարկեցնեմ։ Այ մարդ, ասա դու ոչ պարկեցնող ես, լսի, ինքս եմ վկայեղել, ոնց ես փախե։ Իրեք օր ման էի գալի քեզ։ Մոռացել ես այս մարդու։ Մեր բոլորիս մեղավորությունն է, որ այսօր մեր երկրի ղեկավարն է։ Ռադներդ քաշեք։ Այ կներեք, քներ։